ՀԱԿԽ-ում եւ ՀԱԿԸ-ում Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչների հայտարարությունները եւ Բաքվի շահերի փաստաբանությունը բաց խոստովանություն էին։ Ռուսաստանն է կազմակերպել Բերձորի միջանցքի արգելափակումը ու Արցախի բաշարումը ցապար ցեղերի, գարշավոտ էկոակտիվիստների կատարմամբ ու Բերձորի միջանցքին բեմադրվող տեսարաններով։ Այս իրողությունն արձանագրեց ՄԽ ամանախագահներ երկրների, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի պաշտոնական հայտարարություններով եւ հրախորհրդարանի բանաձևերով։ Ռուսաստանի նպատակներին բազմիցս սանդրադարձել ենք։ Հակիրճ՝ Բերձորի միջանցքի կարգավիճակի լուսարում, այն Բաքվի վերահսկողությանը հանձնելով, Արցախում Բաքվի սահմանադրական իրավազորության հաստատում։ Ռուսաստանի կողմից միջանցքը բացելու հարցով Բաքվի պաշտոնների աջակցելը, թեև դա հակասում է նոյեմբերին իթախտին, ինչպես նաև հայկական կողմի ասեին լուտանքները, դրաևս մեկ վկայությունն են։ Բերձորի միջանցքին փորձարկված մեխանիզմը կիրառվելու է Հայաստանի այլ շրջաններում՝ Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոց ծորի, Տավուշի մարզերում, ռուսական տեղակայման այլ վայրերում, Բաքվի ներխուժումների միջոցով։ Հայկական հողի օտարման հարյուրամյա մեխանիզմ է, սկսած 1916 թվականից բանում ռուսական ստորությունից։ ՄԱԿԽ-ում և ՀԱԿԸ-ում Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչների անկեղծությունից հետո Ռուսաստանի խոսողին ԱԳ-ի նախարար Լավրովը երեկվա Երուսաղեմում ազդարարեց Հայաստանի դեմ բաց աջակցման ռեժիմի անցնելը, խոստովանելով Հայաստանի այլ շրջանների հանդեպ Բաքվի ավակնությունների ռուսական առաջնորդությունը։ 2022-ի սեպտեմբերի 13-14-ին սկսած գործողությունը կանխվեց Իրանի և Արևմուտքի կոչ դիրքորոշման շնորհիվ, այնուհետև շփման գծում տեղակայվեցին եվրոպական դիտորդներ, որոնց առաքելության ժամկետը ավարտվեց դեկտեմբերին։ Ներկայում ԵՄ-ն պատրաստում է ավելի երկարաժամկետ ու ծավալուն առաքելություն ուղարկել Հայաստան, որն ակնհայտորեն նյարդայնացնում է Մոսկվային։ Ինչպես է գործում հայկական հողի օտարման մեխանիզմը, որը հայերի աչքի առաջ ծավալվեց հին թաղերից մինչև Ջերմոկ։ Բաքուն ներխուժում է ռուսական զորքի տեղակայման վայրերում, որոնց խնդիրը հայկական կողմի դիմադրության և պաշտպանական կարողությունների սահմանափակումն է զանազան միջոցներով, սկսած հայերի հավատից, որ ռուսը պաշտպանում է իրեն, վերջացրած հայկական կարողությունների և տեղակայման տվյալները Բաքվին փոխանցելով։ Ռուսական զորքը Հայաստանում այդ գործառույթն է կատարում՝ առաջնորդել Բաքվի ներխուժումները երաշխավորված արդյունքներով, դրանք լեգիտիմացնելով հայաստանյան խամաճիկ վարչակարգի միջոցով և հայկական կողմի միակ մեղավորության հիմքով քարոշչությամբ։ Հայանրությունը հիմա տեսնում ու հասկանում է ամեն ինչ, և նոխյանքով է վերաբերվում ռուսական ու նրա խամաճիկների ջղաձգումներին։ Ժամանակն է ազատ արձակել ռուսներին, իրենց հար և նման պրոքսի թուրքերով, եռակողմ հայտարարություններով և հայրին միլիոնավոր մարդկային, և հայրենիքի կորուստ պատճառած ավելի քան 200-ամյա դարավոր բարեկամության ողջ փասափուսայով։ Հրապարակվել է ադրբեջանցի գնդապետի սկանդալային ձայնագրության երկրորդ մասը երկիր կետեի։ Ադրբեջանական ընդդիմադիր Մեյդան TV լրատվամիջոցը հրապարակել է 2020 թվականի նոյեմբերի 23-ին օկուպացված Մատաղիսում ականի վրա պայթած ադրբեջանցի օկուպանտ առաջին կորպուսի հրամանատարի տեղակալ գնդապետ Բաբկեն Սամիդլին պատկանող ձայնագրության երկրորդ հատվածը։ Այս մասին գրում է երկիր կետեի ՄՄ։ Հիշեցնենք, որ այդ ձայնագրության մեջ Սամիդլին անհայտանձի է զրույցում բացահայտում է ադրբեջանական բանակի վերնախավում տիրող քաոսը, ինությունները, ինչպես նաև ադրբեջանական զինված ուժերի խնդիրները։ Նշենք նաև, որ մեկ շաբաթ առաջ հրապարակված այդ ձայնագրությունից հետո նույն Մեյդան TV-ին բացահայտեց, որ Սամիդլին վերացրել են հենց ադրբեջանական գաղտնի ձայնագրությունները։ Այժմ ձեզ ենք ներկայացնում այդ նույն ձայնագրության երկրորդ հատվածը։ Ասում է 200 կին զինվոր, ես դեռ մեկ կայզորի մասին եմ խոսում, ոչ թե մեծ կորպուսի։ Եթե բոլորին վերցնենք, ապա ակտիվ տոտալ պատերազմի գնացող բանակում 1500-ից 2000 անմարտունակին կար։ Իսկ նրանց փոխարեն ինձ շատ չեն տվել, իբր միջոցներ չեն եղել։ Լավ կլիներ նրանց փոխարեն 2000 հոգանոց լեռնային դեսանտային բրիգադային, ես էլ ունենայի 2000 հոգանոց կոմանդո։ Իսկ այդ կանայք Բաքվում իրենց փոխարեն ինչ են արել։ Ոչինչ, բավարարել են նրանց սեռական կարիքները։ Ում ղեկավարների, նրանց ովքեր պաշտոնավարում են։ Իսկ ով է դա? Նաջմեդինը, սկսած Զաքիր Հասանովից, ու դուք ասում եք, որ նրանք իրենց սեռական ցանկությունները բավարարել են պետության հաշվին, կամ պարկեշտ կանայք, ովքեր աշխատել են բացառապես իրենց ընտանիքները պահելու համար, մատների վրա կարելի է հաշվել։ Իսկ այսպես ում նայեք, բոլորը մինի շրջած գեստով են, ինչքան է եղել այդպիսիք, բոլորն այնտեղ աշխատանք են ընդունվել, պետությունն է նրանց աշխատավարձ է տվել։ Նրանց 50-60%-ին ազատել եմ իմ կորպուսից, այս պաշտոնին անցնելուն պես ազատել եմ աշխատանքից 50-60%-ով, նրանք անօգուտ էին ամեն ինչում։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Slim.am-ը գրում է. Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի
էներգետիկ արիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Yerevan Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք կործանիչները մեզ, ապա մենք, Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 կործանիչները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որն աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում. Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել կործանիչների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավերվաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար կործանիչներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր կործանիչները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցություններ Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիրկե ՏՄ-ը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար, ինչը նա բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Մշտական անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանին։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ
առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը եւ ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է։ Պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է, Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը եւ խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան եւ պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույն է ոչ մի երկ եւ այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին եւ այլն։ Նպատակը պարզ է եւ բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտք, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն։ Մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու եւ միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են եւ ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարենպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականության եւ իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ ԿՏՄ-ը գրում է։ Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է։ Բավականին հուզիչ էին եւ Փաշինյանի եւ Միրզոյանի ելույթները Աստանայում։ Մանավանդ հայգերիների եւ անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների եւ անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես։ Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք։ Մաքուր են աշխատել, թե ինչ որ տհաս հրաման է տվել։ Հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ, ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները։ Գլուխներս հարթուկելու եւ դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք եւ մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինի կարձագանքը Էմանուել Մակրոնի հայտարարությանը Armblog Info.com գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քարակողմ հանդիպում անցկացնել։ Այդ ֆոնդ Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ ունի Ադրբեջանի եւ Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ, այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երկրակողմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում, եւ մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատերազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական եւ համաշխարհային հանրությանը։ Նա նաեւ տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ։ Այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կոռեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։